Նույնն ընկերը, որ ասեցիք նաև այն ժամանակ անմիջապես էր։ Իսկ Սյուզին այդ ժամանակ էլ էր առավել։ Չէ։ Սյուզին չկա։ Ձեզ հետ չի եղել։ Ձեր գազելում են, որ նոր անձիկ նշեցիք, այդ մի քանի գազել է եղել։ Կհիշեք։ Մի 3 գազել։ 3 գազել։ Յուրաքանչյուրի մեջ քանի հոգի ենք, հիշեք։ Այդ չեմ կարա ասել, նո ասենք կային շահառուներ, որ մեզանից մի 3 հոգի մյուս գազել, այն հետ էլ կարել է։ Ձեր հետ էր, ձեր հետ չէր կամ ընկերով չէ։ Դարին ասենք միշտ հետևողական էր, ասենք, ինքը այդ պահին ես հյուրասիրեց։ Հենց այդ տեղ գազելների մեջ, ինչով հյուրասիրեց։ Ու բուրգեր քեր, ասենք, նման էր։ Հասկացա։ Իսկ այդ ժամանակ ասես գումարի մասին խոսք եղել է։ Գումարի մասին դեռ չէր եղել։ Հա։ Ընթացքում ասենք գումարը ինքը գազելը բաժանեց։ Գնալուց թե հետ գալուց։ Կարծեմ գնալ էր։ Գնալուց որտեղ էիք, որ տվեց այդ գումարը։ Ուր էիք ասել, շարժվել էիք, թե դեռ տեղում։ Չէ, տեղում էին։ Տեղում էին։ Եկավ, ինչքան գումար ա տվել։ 3000 դրամ։ Բոլորին բաժանեց 3000 դրամ։ 3 գազելին էլ։ Չեմ կարող ասել, որտեղ ներկապ չեմ եղել։ Այդ գումարը, որ տվեց, նպատակը որն էր, ինչ էր ասում, ինչի համար ա տալիս։ Սա տալիս եմ այն բանը, որ դուք խոսքի կա, ուզում եք ինչ-որ ձեր փոքրակ ծախսերը ասենք խոսքի, ասենք ընդեղ, որտեղ էչ մի անձին կա, ինչ-որ ձեզ ման պետք լինի, գումարը ունենակ օգտվեք էլ։ Հասկացա ես ձեզ։ Գումարը տվեց նաև հյուրասիրություն, հա, բուլկի։ Գնացիք, ուր գնացիք։ Տվեց թե չտվեց, թե տվեց, ով տվեց ու հետ։ Հա, հետ գալուց, հա, արդեն գումարը տվեց։ Որտեղ էիք։ Երևի ճանապարհի կեսերին էինք, տարածքից երևի անավարտը կողմն է։ Արավի, որքան գումար տվեց։ 3000 դրամ։ 3000 դրամ, իսկ ասես դա ինչի համար ա տալի։ Չէ։ Չէ, հետ գալուց ա տվեց դեպքում։ Հետո հասակ տեղ, այն նման դեպքեր եղել են, որ ձեզ տանել էքսկուրսիա, եսպես կոչված։ Մենք նոր ասենք այդ վերջի անգամ էլ, ուղղակի այդ վերջի անգամ չգիտենք ուր ա տանում, նորից հարց տվեցին, որ ենք գնալ են չէ, կգնանք տեղը կիմանանք։ Վերջի անգամ եւ ասենք սա սենց էր նշվում, որ ուղղակի ձեզ տանում եմ զբոսնելու, մեզ տենց էր ասում, ոչ մի բան չկա, ուղղակի տանում եմ զբոսնելու։ Հասկաց։ Բայց հետո տեղում էին գնալ ցտես է, ինչի համար ա։ Ընդհանուր քանի անգամ է գնացիք Նյու Յորքին։ Ես երևի 2 անգամ։ 2։ Իսկ այ ասցիք ես վերջի անգամ, ես վերջի անգամ երբ էր։ Երևի 2 շաբաթ առաջ։ 2 շաբաթ առաջ ասցիք գնացել եք Ոսկեպար։ Չէ, 2 շաբաթ առաջ չի եղել, Ոսկեպար շուտ առաջ։ Երբ ա եղել։ Հա, մի րոպե։ Իսկ 2 շաբաթ առաջ ուր եք գնացել ա։ Բահագնաձոր մայթեր, Բահագնաձոր։ Բահագնաձոր։ Գնացել ի՞նչ է կարևոր Բահագնաձոր։ Ասում եմ, թամ եմ տանում եմ ձեզ զբոսնելու։ Նորից այդ գումարները կտամ, մենք եկա գումարի պատճառով ասենք, դեռ նրանց մեղավատնյաս։ Որտեղ Իվանի ասենք այդ կարիք սիրնելով, մի քանի օքի ասենք արդեն համաձայնվել էին գնացել, բայց չգիտենք էլ ուր էինք։ Ասում ենք, ասում ենք, կգնանք կտեսնենք, կգնանք կտեսնենք, հետո հասանք ու մտածեցինք, ասենք հանկարծելի չես տանում ես Ոսկեպար, ինքը չէր պատասխանում ոչ մի բան։ Ուղղակի մենք այնպես անակնկալիք, որ ասենք քեզ մեքենա ու վերցրել, նստացրել ա ու տարի, մենք չենք կանգնել էլի և պարզապես ուր ենք գնում, ինչ։ Գնացիք Վահագնաձորի, ինչ էր կատարվում։ Վահագնաձոր նորից միտինգ է, բան ճանապարհները փակված վիճակում էր, նա ասենք ընդեղ ես միշտ հեռու էի պահում, ինձ ասում էր, դու միշտ չգիտեմ ինչի հեռու ես քեզ պահում, կարող ա ինձ ինչ-որ պատվածի տանես, ասում է ինչ պետք անեմ, որ դե ասում ա չես ենթարկում մեզ էլ, որ հեռու ես միշտ պահում, ասում եմ դե հիմա ինչ պետք անեմ, ես ընդհանրապես ներկա եմ, ուրիշ ոչ մի բան։ Ասենք արդեն ընդեղ ասում էր բանը, ձեր չի լինի, չէ ես նեղվեց Իրանից, աս չհասկացա ասի, կարող ա հետնել ես ինչ էր անում, թե դուք ճանապարհներին էլ ես ինչ անեմ, թե դու ինձ 3000 դրամ գումար ես տալու։
Քանի մեքենա ու էի գնացել բառը։ Երեք։ Երեք մեքենայով։ Մեքենաներ։ Այսինքն ամեն մեքենան քանի հոգի։ Մեր մեքենա ունի ավելի։ Երեք հոգի եղել։ Վերջնական։ Այդ ջան, իչակ լիքը ժողովուրդ կար։ Ինչ էին անում այդ ժողովուրդը։ Դրոշակներ, տարբեր դրոշակներ ձեռներին։ Վրացնում են կարմիր, կապուտ։ Տարբեր դրոշակներ էին։ Ինչ էին ուզում, խի էին հավաքվել։ Մտամ բաննա քեֆ են անում։ Քեֆ են անում։ Հա, բանը դրածը ավտոների վրա բան են ծախում։ Ջուր, ուտելիք, ինչ ասես ծախում են։ Փող ունեիք, որ առնեիք։ Չի, փող չունեի ես։ Բերեցին 3000 ամեկից տվեցին։ Երբ բերեցին տվեցին։ Մաշկնու մեջ։ Շարժվել էիք արդեն, թե՞ լի չէ։ Չէ, չէի շարժվել։ Չէի շարժվել, ահա։ Բերեցին ամեկից։ Խի տվեցին այդ փողը, որ ի՞նչ։ Որ մենք էլ առևտուր անենք։ Հասկացա։ Էքսկուրսիա էր դա, թե՞ միտինգ էր։ Էքսկուրսիա էր։ Էքսկուրսիա, ձեզ ասել են էքսկուրսիա։ Բայց որ գնացին, ի՞նչ տեսար այնտեղ էջ։ Ոչ մի բան, դաժե ժամն էլ չկարեցա գնալ։ Ժամը մոտիկ էր այդ բանին, հավաքված տեղը։ Հետո ինչքան մնացի գտեղ տաճան։ Համարյա առավոտ 9-ին գնացել ենք, 11-ն էր